Այո, ժողովուրդ։ Իշխան մանդատիչ, լավ նորություն ունեմ։ Ապա։ Իդեալը հաճախորդներին բնակարանի ապա է նվիրում։ Բնակապարան, էլի։ Ինչ, գնանք ապարան։ Չէ, գնանք իդեալ, բնակարանի ապահովագրություն նվեր ստանանք։ Ապահովագրում է տունը թրդեհից, գողությունից, երկրաշարժից, ջրհեղեղից, ապահովագրում է տանդ գույքը, կահույքը, պաքսին ու օթորակիչը։ Մանդատիչ ջան, նույնիսկ վերևից հարևանի ջրիկություններից էս ապահովագրված լինելու, այսինքն վերևների հետ էլ խնդիր չես ունենա։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։